Ուստի մեդիան ներկայացնում է։ Ես Անին եմ, ինձ ձեռքերում է Հայաստանը։ Հայաստանը ունի յուրաքանչյուրիդ կարիքը։ Միացեք ազգային ազատագրական պայքարին։ Հայաստանի անկախությունը վտանգված է։ Եվ հենց քեզնից է կախված Հայաստանի վաղվա ապագան։ Կոչ եմ անում յուրաքանչյուր հայուհու մասնակցել ազգային ժողովրդավարական բևեռի կողմից նախաձեռնած պայքարին։ Քանզի բևեռը միակ ուժն է, ով պայքարում է Հայաստանի անկախության և վերամիավորման համար։ Իսկ անկախությունը բացարձակ արժեք է։ Մեկ ազգ, մեկ պետություն, մեկ դրոշ։ Յուրաքանչյուր կին կարող է հասարակության զարգացմանը նպաստել, եթե գիտակցի իր դերն ու նշանակությունը հասարակական կյանքում։ Մարդկության պատմության ընթացքում կնոջ դերը թողել է մեծ ազդեցություն իր ժողովուրդների զարգացման վրա։ Ինչպես Նժդեհն է ասում, ժողովուրդների բարքերը գովելի թե պարսավելի կախում ունեն մայրերից։ Իրենց զավակներով պետք է ճանաչել և գնահատել կանանց։ Կոչս ուղում եմ մեր սիրելի հայուհիներին։ Սիրելի հայուհիներ, ես Արև Նիկողոսյանս անձամբ մասնակցում եմ և իմ լուման եմ ներդնում Բևեռի ազգային պետություն ստեղծելու գործին։ Եվ կոչ եմ անում ձեզ նույնպես մասնակցել և ձեր ներդրումն ունենալ ազգային պետություն ստեղծելու և բարեկեցիկ ապրելու գործընթացին։ Ես Տելան եմ, կոչ եմ անում համայն հայությանը, հատկապես հայուհիներին, միանալ Բևեռի ազգային ազատագրական պայքարին և այս վճռոր ժամանակահատվածում, երբ կանգնած ենք ընտրության առաջ Ռուսաստանի կազմ ոչնչանալու կամ ազգային պետություն ձևավորելով, առաջին հանրապետության իրավահ հաջորդությունը հրճակելով վերականգնվելու ու հզորանալու հիրավի բացառիկ հնարավորության առաջ։ Խնդրանք է, որ թեկուզ մի պահ ձեր անձնական շահը ստորադասեք ազգային և պետական շահին և միանալով Բևեռին, սատարելով Բևեռին նպաստեք ազգային պետության ստեղծմանը։ Ես Վիոլետան եմ, դիմում եմ հայուհիներին միանալ ազգային ժողովրդավարական Բևեռի ազգային պետություն ստեղծելու գործին։ Շատերդ կրկնում եք, որ հիասթափված եք և հոգնել եք պայքարելուց։ Հոգնել չկա, հիասթափել չկա, պետք է պայքարել այնքան ժամանակ, մինչև ունենանք ամուր և բարեկեցիկ պետություն։ Ես Էլենն եմ, արդեն շատ վաղուց մասնակցում եմ ազգային ժողովրդավարական Բևեռի պայքարին և կոչ եմ անում բոլորին միանալ այդ պայքարին, որպեսզի ստեղծենք ազգային պետություն։ Ես Նանեն եմ, ազգային ժողովրդավարական Բևեռի աջակից, կոչ եմ անում համայն աշխարհի հայուհիներին միանալ ազգային պայքարին, որպեսզի միասին կերտենք ազգային ապագան։ Այսօր առավել քան երբևէ պարտավորված ենք ճիշտ ընտրություն կատարել, ունենալու համար այն երկիրը, որի մասին երազում ենք, որ մեր երեխաներին թողնենք։ Երբ երկրի ապագան վտանգված է, կա փրկության մեկ ելք, ինչպես Նժդեհն է ասել, հայ կնոջից սպասեք հոգևոր այդ հրաշքը։Բաժանորդագրվեք Տիր մեդիայի ալիքին։